Բանվարդանեսյան, համընդհանուր դժգոհությունների եւ հրաժարականի պահանջալիքի ներքո հրաժարական կներկայացնի Նիկոլ Փաշինյան, ինչ եք կարծում? Դժվարանում եմ ճիշտ ասած ինչ որ գուշակություններ անել, նախ որովհետեւ մասնագիտական առումով ին ոլորտը չի, հա, քաղաքագիտությունը։ Երկրորդն էլ, ինչպես փորձը ցույց է տվել, Նիկոլ Փաշինյանը կարճած է իշխանությունից, ու ճիշտ ասած դա զգացվում էր դեռ 2018-ի ապրիլին, հա, այդ իր հայտնի վերջնաժամկետը, որը ըստ էության Հայաստանին էր ուղված, դա այն էր, որ կամ ես կլինեմ վարչապետ, կամ Հայաստանը վարչապետ չի ունենա, հա, դա ըստ էության վերջնաժամկետ էր, որը ուղված էր առաջին հերթին հենց Հայաստան պետությանը։ Ու շատ դժվար է պատկերացնել, որ այդպիսի վերջնաժամկետներ, հա, վերջնագիր ներկայացնող մարդը իշխանությունից հրաժարվի ինքնակամ, այսպես ասեմ, նույնիսկ այսպիսի ճնշումների տակ։ Մասնագիտական առումով ամեն օր գրեթե տարբեր սահմանազատումների, սահմանագծումների, չհստակեցումների ականատեսն ենք լինում։ Սա մտորելու եւ վելուծելու ինչ հիմք է տալիս, այսինքն գործ ունենք մի փաստաթղթի հետ, որը որ մանևրելու տեղ է տալիս, թե վերջնական չէ, որն է ձեր տեսակետը։ Ես դա սահմանազատում չէի էլ անվանի, որովհետև դա պարզ չի ինչ է, ոչ մի փաստաթղթով դրանք ամրագրված չեն, ըստ էության ինչ որ սենց հեքիաթային GPS-ի վրա հղում անելով ադրբեջանցիները գալիս են, մատները դնում են ու ասում են «էսա մերը», հա, եւ ինչպես ցույց տվեց նույն Արավուսի փորձը, իշխանությունները, համայնքային իշխանություններից բարձր իշխանությունները դրան չեն խոչընդոտում, այսինքն ըստ էության գյուղի բնակիչները կարողացել էին պահել, հա, այսքան ժամանակ, բայց եկել էին ու պարտադրել էին իրանց արդեն մարսպետարանից, բան էին արել, պարտադրել էին ու ստիպել էին այդ 800 մետր էր ինչ էր նահանջել, հա, այսինքն դրան ինչ որ դելիմիտացիա, սահմանազատում եւ այլն այդ բարերը օգտագործել են, նույնիսկ անհասկանալի է։ Ըստ էության մենք կարծես թե 19-րդ դարի երկրորդ կեսի Օսմանյան կայսրությունում լինենք, որտեղ հայ գյուղացին այդ գյուղի քյոխը, հա, քյոխվան բանակցում էր, ասենք, կողքի քուրդ կամ թուրք բեկի հետ իր հողերի մասին, հա, մոտավորապես այդ ձևի կարգավիճակ է ստացվում։ Նույնը նաև պատերազմի օրերին չէր այդ տրամաբանությունը, երբ վարչապետը հորդորում էր կամավորական խմբեր կազմել եւ, հա, մի կողմ թողնելով կանոնավոր բանակի փաստը կամավորական խմբերով գնալ առաջնագից, այդ նույն տրամաբանության մեջ չէր։ Ընդհանրապես շատ բաներ, որոնք կատարվեցին պատերազմի ընթացքում պետական կառավարման ոլորտում, դա ստեյցիան պետական կառավարման տապալում էր, դա շատ առանձին մեծ թեմա է, ես հիմա չեմ անդրադառնա, բայց այստեղ շատ լուրջ պետք է քնվի այդ որոշումների կայացման տրամաբանությունը, ովքեր են մասնակցել այդ որոշումներին եւ այլն եւ այլն, այստեղ շատ լուրջ հարցեր կան, շատ լուրջ։ Շնորհակալենք։ Ներողություն, հարցեր, որոնք ըստ էության հետո կյանքեր են արժեցել ու հազարավոր կյանքեր։ Օկտեմբերի 19-ի դրվագը նկատի ունեք, թե նաև դա նկատի ունեք։ Նաև դա, բայց հենց կոնկրետ մոբիլիզացիայի հարցով, մոբիլիզացիան ժամանակ ինչ իրականացնելու, այդ կամավորականներին ուղված կոչեր անելու, բայց որևէ կերպ այդ կամավորականների հասնելը սահման, իրանց կռվելը, այդ նորմալ չկազմակերպելու, հա, խայտառակություն է, պարզապես խայտառակություն է, այն ինչ այդ պնդումը, որ բան են, պետքա 30 հոգու մեջից ընտրվի հրամանատար եւ այլն եւ այլն, դա ուղղակի խայտառակություն է, որովհետեւ լրիվ ամփորձ մարդկանց վստահվել են ուրիշ ամփորձ մարդկանց կյանքերը։